Ընկերացել եմ սոսի հետ։ Մի տեսակ հարազատություն ա ձևավորվել։ You brought me love. Your love is Իքը գիտի որ դու իմ մոխրատնաս։ My brand new wounds, your covered scars. What happened to us? Չեմ նայացրել քեզ։ If you go, you'll never know the brightness of my life. Ուղղակի ուզում եմ իմանաս, որ ես քեզ հավանում եմ ու չեմ ուզում հետո խոշմանեմ, որ ոչ մի քայլ չեմ արել։ Շատ դժվար է, երբ սիրում ես, բայց չես հասկանում, որ սիրում ես։ Ես բախ ես տխուր։ Հպումի զգալու ցանկությունը զսպել, դու չես էլ հասկանում, թե ինչպես են մարդիկ զսպաշապի քակցում իրենց զգացմունքների նոր հանկարծ։ Որ հանկարծ չհամփուն։ Ու էլ խոսի քեզ հետ, իմ ձայնը կգա, իմ շշունջը կփարվի քո ականջին։ Ինչ լավ է, որ դու այդպես ինչ ես։ Արա դու սիրած աղջիկ ունես, ու մոտն է։ Հաղ, բայց դու հարցեն ասել ես։ Խափել եմ քեզ։ Մտածեցի սոված կլինես, եթե ուզում ես։